Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 25-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 4-ին ժամը 06:02 րոպեից մինչև ապրիլի 5-ը ժամը 06:12 րոպե։ Օրվա գույներն են դեղինը, կանաչը և կապույտը։ Օրվա քարերն են կատվի աչքը, բազեի աչքը և կրիզոբերիլը։ Օրվա կարգախոսն է. Որքան հանգիստ գնաս, այնքան առաջ կհասնես, ավելի շուտ կհասնես իհարկե։ Քանի որ օրվա խորհրդանիշը կրյան է և խեցին, այսինքն կրյայի նման դանդաղ գնաս, բայց ճիշտ ժամանակին հասնես տեղում։ Իմաստության և արդարության օր է, այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում կհաղթեք։ Ծուլության օր է նաև, մարդիկ կարող են լինել, ասես, անջատված։ Այսօր փորձեք քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը, քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անել շատ հանգիստ և դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադիր լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք, այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտան։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնեք։ Ամեն ինչ արեք հանգիստ և դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդենանալ, ապա խուսափեք պատահական և անհարկի շփումներից։ Հարմար օր է անձնական խնդիրներն ու առօրյա հոգսերը լուծելու համար։ Յուրաքանչյուր ոք պետք է նայի իր ներաշխարը, անդրադառնա իր վարքագծին և իր կյանքին։ Եթե այսօրվա համար ճանապարհորդություն եք պլանավորել, ապա ձեզ անսպասելի հաջողություն է սպասվում, կարևորը ոչ մի տեղ միշտապեք։ Շատ բարենպաստ օր է ֆինանսական հարցերը լուծելու, ինչպես նաև մարդկանց հետ հանդիպելու համար, որոնցից ապագայում կախված կլինի ձեր ապագան։ Վստահորեն շարունակեք ձեր սկսած գործը, բայց ոչ մի դեպքում նորը մի սկսեք։ Եթե խնդիրներ ունեք, դիմեք բժշկի, և դա պարտադիր է։ Ինքնաբուժությամբ մի զբաղվեք, քանի որ դա կարող է հանգեցնել վատ հետևանքների։ Մի սկսեք նոր դեղամիջոցներ ընդունել, դա կարող է վատ ազդեցություն ունենալ ձեր ինքնազգացողության վրա։ Խորհուրդ չի տրվում նաև ծակել ականջը և բուժել։ Այսօր խոցելի են ականջները, գլուխը, զգայական օրգանները։ Այսօր բարենպաստ օր չէ լուրջ տնային գործերի համար, ավելի լավ է վերանորոգումը հետաձգել, որպեսզի ավելի ուշ չվերսկսեք կրկին։ Հղիություն և բեղնավորում։ Այսօր դեռ պետք է պատրաստվեք հոգով և սրտով, որ ցանկանում եք հղիանալ։ Այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օր ծնված երեխաները դառնում են ֆորտունայի ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստուն են և անշտապ, նաև ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն և իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ 25-րդ լուսնային օրը ցանկացած կոպիտ սնունդ հակացուցված է, ինչպես նաև սեխն ու սունգը։ Սանրվածք, այսօր չի կարելի մազերը կտրել և ներկել, կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ, կլինեն դժգոհություններ իշխանություններից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են, եթե ցուրտ եմ, ապա անպայման պահեք ձեր մազերը գլխարկի տակ։ Բիզնես և աշխատանք։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել։ Հիանալի օր է առևտրի, գրասենյակը նոր տարածք տեղափոխելու համար։ Հնարավոր գործընկերության և երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական և առևտրային գործերը, պետք է շարժվեն իրենց տեմպերով։ 29-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի, և պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդաք առնվազն 2 ղեկավար և 2 իրավաբան։ Կզարգանա նաև կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայիք։ Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրանց զարգացումը, և ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր։
Հնարավոր են նաև լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Էլ չասած, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորստին։ Անձնական կյանք։ Լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դուք կարող եք հանգիստ տնային հավաքույտներ կազմակերպել, թեյ խմել, բայց ոչ գինի, ուտել տորտ և խոսել ամեն ինչի մասին։ Անցկացրեք նաև այս օրը եղբայրների և քույրերի հետ։ Էզոտերիզմ։ Տիբեթում 25-րդ լուսնային օրը նշվում է որպես Դաչեի ուսմունքների պահպանման օր։ Համարվում է, որ այսօր նա իր օրհնությունն է տալիս բոլոր կենդանի էակներին։ Էզոթերիկ քրիստոնեական ավանդույթի համաձայն մկրտությունը սովորաբար անցկացվում է 25-րդ լուսնային օրը։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։ Այսօր շատերը կարող են տեսնել մարգարեական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական, և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք։ Այսօր ծառերը և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։ Լուսնային 25-րդ օրվա քարերն են՝ կարմիր հասպիսը, բազեի աչքը, դաշտային սպաթը և վագրի աչքը։ Եվ այգի գործություն ավելի լավ է ձեռն պահ մնալ տնկելուց, քանի որ այսօրը տնկված բույսերը շատ դանդաղ կաճեն։ Հարսանիքի համար օրն ավելի հարմար է մենակության և մոտորումների համար, քան կարևոր իրադարձությունների։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը՝ տնային գործեր, միապաղաղ գործունեություն, ճամփորդություն, պլանավորված աշխատանքային ճամփորդություններ, վաճառքի հետ կապված գործարքներ, յոգա, մեդիտացիա, վստահեք ձեր ներքին ձայնին և ջրի ընթացակարգեր։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ խոշոր կամ ինքնաբուխ գնումներից, առևտրի հետ կապված դրամական գործարքներից, հաղորդակցությունից, լուրջ ֆիզիկական ակտիվությունից։ Լուսինը գտնվում է 4-րդ փուլում և ավելի լավ է հրաժարվել նոր ֆինանսական պայմանագրերից, ինչպես նաև խուսափեք թանկարժեք գնումներից և զգալի ծախսերից, քանի որ սխալ հաշվարկի ռիսկը շատ մեծ է։ Լուսինը գտնվում է ջրհոս նշանում, այդ մասին տեսանյութը կարող եք նայել նաև ալիքում։ Եվ իհարկե օրը ուրբաթ է, Վեներայի օրը, սիրո, գեղեցկության, մոլորակի օրն է, նաև ֆինանսների ինչու ոչ։ Այսօր ավելի լավ է հետաձգել բոլոր լուրջ և բարդ գործերը և չաղարկել տհաճ հանդիպումները։ Միայն այսօր շփվեք լավ մարդկանց հետ, ձեզ շջապատեք լավ մարդկանցով։ Միայն այսօր փորձեք ձեր որոշումները պահել ձեր ներսում, մի խորհրդակցեք ոչ ոքի հետ, որովհետև կարող են այլ մարդկանց ազդեցության տակ փոխեք ձեր որոշումը, որը որ կարող է նաև ճիշտ լինել։ Որովհետև այսօր պետք է լսել միայն ձեր ինտուիցիային։ Այսքանը, սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։